փողջույն, բոլորին, թե իմ սիրելի հետևորդներին, թե այն անծանոթ մարդկանց, ովքեր պատահաբար միացան իմ ալիքին, սիրելիներս, ոչ, մի փոխի, դուք ճիշտ ալիքում եք գտնվում, սիրելիներս, այսօր շատ լավ տակ եղանակ է, շոգ եղանակ է, ես կասեի, իհարկե ես միշտ մոռանում եմ ձեզ ասել, որ մեր մոտ եթե օրը բացվում է, ավելի սառն է լինում մինչև կեսօր, կեսօրից հետո սկսում է տաքանալ եւ երեկոյան ավելի շոգ է լինում։ Չգիտեմ ինչու է այդպես, բայց եղանակները երեկոյան ավելի են տաքանում։ Մի խոսքով, հիմա շատ լավ եղանակ է, տեսեք ես թեթև եմ հագնվել, շորիկ եմ հագել եւ գնում եմ տեստ հանձնելու, տեսնեմ կովիդ եմ, թե կովիդ չեմ։ Չեմ կարծում, որ կովիդ լինեմ, անկեղծ ասած, որովհետև որևէ սիմպտոմ չունեմ, բացարձակ որևէ բան չեմ զգում, ուղղակի ապահովության համար դուրս եմ եկել տանից։ Ինձ որ մեզ մոտ շատ շոքեր են, ուրեմն զովացուցիչ ըմպելիք եմ պատրաստում, նանայով, լիմոնով, կարելի ասել մոխիտոյի նման, բայց առանց ալկոգոլի։ Կիտրոնը եւ անանուխը լավ մանր կտրատեցի։ Ավելացրեցի մի փոքր շաքարավազ, մի քիչ կարելի է, եւ երման ջուր ավելացրեցի։ Հիմա սա կթողնեմ մի քանի ժամ կմնա, կթրմվի, հետո կքամեմ, կտեղափոխեմ արդեն այդ հյութը մեկ ուրիշ ավելի հարմար տարայի մեջ, որտեղից արդեն հեշտ կլինի ուրեմն լցնել եւ օգտագործել այս հյութը։ Զովացուցիչ ըմպելիք ստանալու համար պակասում եմ ես ընդամենը սառույցը։ Արդեն տարաների մեջ ջուր եմ լցրել, հիմա կդնեմ սառցախցիկ եւ պատրաստ կլինի, մինչեւ նա կսառի, ուրեմն սառույցն էլ կպատրաստվի եւ կօգտագործեմ։ Կանաչիները չորացնելու շատ լավ ուրեմն սարքի այսպես ամանը տեղավորում ենք լվանալուց հետո, ահա այսպես։ Հետո կափարիչ ունենք, կափարիչն էլ էլի հարմարացնում ենք դնում։ Մի ձեռք ուրեմն անում, ահա այսպես։ Հետո սա ասենք կտտում ենք։ Մեծ արագության տակ ջուրը այսպես դուրս է տալիս, ու արդեն փրում ենք անմիջապես չորանում էլ, ջրի կաթիլն էլ չկա։ Միշտ այդպես եմ անում, չգիտեմ, եթե կան մարդիկ, որ իմ նման այս սարքից ունեն, այս ամանից ունեն եւ չորացնում են, գրեք իմանամ սիրելիներս։ Ասել ակրոշկա պատրաստեցի, այնպես որ լավ զինվում ենք շոքի դեմ։ Ես էլ այսօրվա համար երեկվանից դեռ հավի միս կա, մի քիչ էլ հլը ժարի տարած պատրիճան կա։ Մեզ բարի ախորժակ։ Դուք տեսաք, թե տանը ես ինչեր պատրաստեցի շոքին դիմակայելու համար։ Հիմա այսպես գնում եմ հրապարակով մեր, ցույց կտամ մի քանի կադրեր ձեզ մեր քաղաքից նորից եւ տեստը գնամ հանձնեմ, տեսնեմ ինչ կասեն, որից հետո կորոշենք, թե ինչ անենք։ Լավ, մի քանի բաներ ունեմ գնելու, միգուցե միասին գնանք։ Դե ինձ սիրելիներս, մնացեք ինձ հետ, գնացինք։ Իմ ուղությունը դեպի հին լիլն է, վիոլիլ։ Այս կամարի տակով պետք է առաջ գնամ, այդտեղ դեղատուն կա, դեղատան կողքն էլ այս գեղեցիկ հրաշք շատ թանկարժեք խանութներն են, այս վիոլիլի հատվածում եմ արդեն, սպասում եմ, իմ հերթը մոտենա եւ ես արդեն ասեմ, որ ինչի եմ եկել, դրա համար որպեսի ժամանակս իզուր չկորցնեմ, մի քանի կադրեր փորձեցի նկարել ձեզ համար, սիրելի հետևորդներ։
շոկոլադի խանութ է սիրելի հետևորդներ և թանկարժեք խանութ է, ամեն մի շոկոլադը կարծես արվեստի ստեղծագործություն լինի։ Շոկոլադները գունավոր են, տարբեր ձևի են, շատ հետաքրքիր ուրեմն կոմպոզիցիաներ են, նայեք հիացեք։ Եկա սրճարան, սպասեմ կովիդի տեստի պատասխանին, արդեն տվեցի տեստը, 10 րոպե ասեց հետո պատրաստ կլինի, թե 10 րոպե մնդեղ չէի կանգնի, հիմա սուրջ կխմեմ, ու կսպասեմ 10 րոպե, կարող ավել է սպասեմ, հանգստանամ, արևիտակ եմ նստե, ստվերում չնստեցի, մի քիչ արև ընդունեմ և արդեն կտեսնեմ պատասխանը ինչ է, ձեզ տեղյակ կպահեմ ամեն դեպքում, մեկ էլ տեսակ իմացա կովիդ եմ, հետս չշպվեցիք։ Ահա որ դժվար է, էստեղ մի անկյուն գտնես քաղաքի մեջ, որ աղմուկ չլինի, ամբողջը վերանորոգում է, այն մի հատ անեկդոտ կար, որ ասմա թե Երի ձև շատ վերանորոգում են անում ամեն փողոց, տեղ չկա, որ ասեն, ասմա մի փողոց գիտեմ, որտեղ որ վերանորոգում չկա, ասմա այդ որ փողոցն է, ասմա իա, ասեմ, որ էտ էլ սկսեք, եմ իտեց փողոց չկա, որ կոմ գնացի, ասեցի, մեծ տեղ խոսեմ, մեծ հարմար պահալնի, որ խոսեմ աղմուկ չլնի, բայց մեկա, հնարավոր չի, հնարավոր չեր ընդեղից խոսալ, Հայկա աստեղ մի քիչ երևի անաղմուկ տեղ եմ գտել, տեստս նեգատիվ եկավ սիրելիներս, դա այդպես էլ զգում էի, բայց դե գիտեք էլ իմ բնավորությունը պետք է մանրակրկիտ ամեն ինչ լինի, խիղճս էլ հանգիստ լինի, որ արդեն հետագա պլաններ կարողանամ կանել էլի, դրանից մեծ բաներ կախված, ասված չաներ կովիդ լինեի, էլ իմ ասած անակնկալը չէր լինի, բա Դե ինչ, հիմա սիրելիներս գնանք ուրեմն խանութ և չգիտեմ, որ խանութը կմտնեմ էլի, դե ճանապարհիս են, գիտեք, վերև կենտրոնում են, հիմա գնամ, որը որ մոտիկ կլինի, կմնամ, կմտնեմ ավելի ճիշտ։ Էստեղից անսպասելի էր, բայց իմ սրտի ուզած բան գտա, տանը ձեզ ցույց կտամ, արդեն թևիս եմ գցել, հնարավոր չէ շատ բաներ նկարել, Մոտավորապես ես հատվածում մարդ չկար, փորձեցի մի երկու բան ձեզ ցույց տալ։ Ահա, տեսեք, պորտման և պայուսակներ, որոնց գինը արդեն ես ձեզ ցույց տվեցի, կարմիր գույն սիրում եմ, հլը տեսնեմ ես ինչ է, հա, շատ սիրում բան է։ Նկատում եք, թե այս խանութում և թե առհասարակին բոլոր մտած խանութներում գունավոր, ծաղկավոր, կտորներից ինչքան շատ-շատ հագուստներ կան։ Ասեմ ձեզ, որ այս խանութի կոշիկները շատ լավ որակի են։ Եվ կարծես թե օրթոպեդիկ նույնիսկ ոճով կարված լինեն, թանկարժեն, իհարկե հիմա զեղ չէր կան, մի քանիսի վրա գունավոր պիտակներ էր կպցրած, բայց շուտով զեղ չէր կլինեն, շատ հարմար կոշիկներ են,
ոտքերի համար հանգիստ լինելու համար տարբերակներ են։ Ես հիմա ինչ հնարավոր է ձեզ ցույց կտամ։ Ձախ փոքրիկ ֆլակոնն է ժողովրդյան դեմքի յուղ է, կոկոսի դեմքի յուղ։ Սա էլ իմ սիրած կոշիկների ֆիրմային խանութն է, այս կոշիկները, սրանց կոշիկները բասանոր կեքը լավ են գալիս ինձ։ Մտնեմ, տեսնեմ զեղչեր կան թե չէ։ Ներքի խանութից վերցրեցի այս պերեկիսը, 500 մլլ չափով է և շատ ձեռնտու տարբերակ է, 20%-անոց եմ ես միշտ վերցնում և սրագինն էլ 4 եվրո կարծեմ 90 սանտիմ է, իսկ մի չափաբաժնի համար օգտագործվում եմ 75 մլլ, որը խանութում արժը 2 եվրո 20 սանտիմ, դե տեսեք տարբերությունը որն է։ Այս փոքրն էլ էր էլի պերեկիս, կասեմ ինչի համար եմ վերցրել, սա էլ արդեն ծովի սեզոնը մոտենում է, շատ հարմար հագուստ է ծովի համար, տեսնեմ հագս կլինի։ Մի քանի գնումներ, լիմոն է, կիտրոն, այս հունական մածունը շատ համեղ է, ասեմ ձեզ, դե իհարկե ձմերուկներ արդեն սեզոնի միջք, ես մեր մելոնը անցած անգամ էլ ասեցի, մոցարելա պանիր, հաց էր, բագետ, երկու տեսակի, սխալ ասեցի, երկու ձևի եպած տեսակի էր, իսա մի քիչ շուտ հանած, սա էր միջին չապնակավոր, շատ կարմրացնում են, դա չեն կարմը, սա կիսա կարմրացրացն է։ Եվ կարտոֆիլ։ Սիրելիներս արդեն տանն եմ,
Լավ պատտվեցի, հավեսով ման եկա, հաճել էր տաքը, մի խոսքով ամեն ինչ շատ լավ էր, տրամադրությունս բարձր, քանի որ տեստս նեգատիվ եղավ։ Դե իհարկե ես ձեզ միշտ ասել եմ, դրանից առաջ էլ ասեցի, ես չէի էլ կասկածում, որովհետև ես գելը եմ լվացվելու, դեռ օգտագործում եմ, ինչ կովիդը սկսվել է, մինչև հիմա այն պայուսակի մեջ դրած է, օրվա մեջ անհաշիվ անգամ ձեռքես լվանում են, չաշված, եթե այսպես խանութներ ենք մտնում, կամ որևէ տեղ ընդեղել ենք գելեր դրած, միշտ լվացում եմ, այդ անվտանգությունը միշտ պահպանում եմ, հետո էլ այդ երեխու ծնողը զանգեց, ասեց արդեն շատ լավ է, ոչ ջերմություն ունի, ոչ մի բան, թեթև երևի տեսակն է անգել, դե երեխիկը թեթև են չէ տանում։ Մի խոսքով այս կովիդի պահից սպրծանք լավ է, որ չկար։ Երկրորդ հարցը, որ ուզում եմ ձեզ հետ քննարկել, ուրեմն այս 3%-անոց պերեկիսի մասին է խոսքը, բժշկական պերեկիսի։ Ուրեմն անընդհատ առնում եմ, հիմա ավելի արագ է սպառվում, որովհետև երբ որ Հայաստանում էի և ատամների հետ կապված խնդիրներ կար, պետք է ողողումներ անեի, հեքսիլոկով ողողումներ է արել, ատամները ստվել է լրիվ սևացրել, միջև հիմա էլ կա, երևի կնկատեք կամ կարող է դուք չեք հիշում, որ իմ ատամները մուկացել են, հիմա դե բավականին բացվել են, սկզբներում ամաչում էլ էի խոսեի, հիմա ուրեմն սրանով ես և ողողում եմ անում, եթե ասենք խնդիրներ կան ձեր մոտ էլ, ինչ-որ բորբոքային պրոցես, կարող եք սրանով ողողումներ անել, ինքը լավ պրպրում է, ու այդպես հանում է այդ բորբոքային պրոցեսը և ատամները սպիտակեցնում է։ Եմպես որ զգուշ եղեք գեքսիլոկով, հեքսիլոկով ողողումներ անելու, շատ երկար ողողումներ մի կանի և եթե հանկարծ սևացել է, հաստատ իմացեք, որ դրանից է սևացել։ Սա էլ ուրեմն դա է, դրսում էլի ասեցի ու նորից կրկնում եմ, հնարավոր չեմ մի տեղ կանգնել, մի կողմ անել, Երուսաղեմը նա շատ շատացել է, մի անկյուն չկա, որտեղ մարդ նախ չանցնի, հետո էլ ինչքան անկյուններ կա, փողոցներ կա, լրիվ վերանորոգումն են անում շենքերի վրա, են իրենց վերանորոգման մեքենաների ակումքը մի տեսակ բարձր է, նույնիսկ փողոցով անցնելիս, դրա համար հնարավոր չէր ընդեղ, ուզում էի մի հատ լավ տեղ նստեի, երկար զրուցեինք, համ այդ շուրջը ցույց տայի, դուք կնայեիք, ծավիրական ուրեմն խանութում գել էի փնտրում, որ ասենք, եթե որոշել եմ մազերս թողնեմ, ասեցի նախկինում գելով այսպես սիրուն սարքում էի, գել վերցնեմ, որ այդպես ֆիքս եմ մազերս, բայ ահավոր թան գներ էին, ահավոր, նույնիսկ ափսոսացի փողը, որ տամ առնեմ, հիմա ուզում էի շարունակեի գնայի Carrefour մեծ սուպերմարկետը, բայց այս գնումները, որ կատարեցի, տուն եկա, հիմա եթե հարմար լինի, երեկոյան դուրս կգամ, էլի միասին կգնանք, վլոգին կավելացնեմ, եթե չէ, թող այսօր ես փոքրիկ վլոգը գա, շատերը ինձ արդեն այսօր գրել էին, տեստ տվեցիր, անհանգիստ են, տեստի պատասխանը իմացեք, և փոքրիկ այսօրվա մեր օրը, խանութում նորից ընդեղ նայեցի, տեսակելի լավ մագնիշի, ուրեմն խանութ էր, որ մտա այդ հագուստը կոշիկն էր ցույց տվեցի, դա ոնց որ մեծ տես այդտեղ համարների շորը շատ-շատ կգտնես, բայց այդ մեծ համարների շորերի մեջ էր, ճիշտ ասած ոնց որ շատ ավելի կանացի բաներ են էլի, կանացի չէ, կնգա բաներ են էլի, կնգա շորեր, որ էլ իմ ոչը չի, իմ լավ հետևորդներից մեկը երեկ վախանութում, որ ասում եմ իմ հարմար չեր այդ խանութում, այդքան նայցի, ասմա բա լրիվ փոքր համարն էին, լրիվ փոքր համարներ չէին սիրելին ես, արդեն եկել է այն ժամանակը, ինչը որ ինձ դուր է գալիս, որ հագուստը, որ իմ ճաշակով է, ցավոք դրանք իմ համարով չեն, այս այ ամբողջ պատմությունը, թե չէ շատ կան տարբեր համարներ էլ կան, ամեն ինչ էլ կա, ուղղակի ամեն մարդ ընտրում է այն, ինչի իրեն դուր է գալիս, այդպես չէ, դուք էլ եք այդպես անում, դե ամեն մեկ իր ճաշակով, իր ոճով, բայց ամեն դեպքում ամեն մեկը փնտրում է այն, ինչ իր սիրտը, իր աչքը, այսպես ասած, ուտում է, որ հագուստը տեսա, նայեցի, ասեցի, սա իմն է, ուրեմն
դա ինձ սազում է։ Կարող է ամենալավագույն շորն էլ ես հագնեմ, գինը կապ չունի, որակը կապ չունի, ինձ չսազի։ Որ այս տարիքում հիմա շատ դժվար է։ Դե ինչ, այսքանով ավարտում եմ իմ փոքրիկ վլոգը եւ այսօր բոլորիդ եմ ողջունում թե նոր, թե հին իմ բոլոր հետևորդներին։ Ես ուրախ եմ, որ դուք կաք իմ կյանքում եւ ավարտում եմ ձեզ նվիրելով շատ փոքրիկ մի բանաստեղծություն։ Ես քո ապտակին չեմ պատասխանի, բայց կուզենայի այնպես պատահել, ինչպես հերթական ապտակից հետո մայրս էր վարվում, գրկում էր, փարվում։ Դե ինչ, սիրելիներս, այս գեղեցիկ նոտայի վրա ավարտեցի իմ վլոգը։ Пока-пока!